Այսօրվա լրահոսն արդեն փաթեթավորված է, բարև ձեզ, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը։ Եվ այսպես լոռու մարս կենտրոնում այսօր մեկնարկել է մարաթոն դրամահավաք 2016, ովքեր և որքան ներդրում են ունեցել, փորձել է պարզել Անահիտ Կարապետյանը։ Հայաստան համահայկական հիմնադրամի հայրենանվեր նախաձեռնության ընթարաշ լոռու մարզում իրականացվող մարաթոն դրամահավաքը այս տարի էլ ավանդույթը չխախտելով կայացավ։ Հանգանակված ողջ հասույթը կփոխանցվի նոյեմբերի 24-ին կազմակերպվելի համահայկական դրամահավաք մարաթոն 2016-ին։ Նախաձեռնությունը քառորդյա պատերազմի հետևանքով տուժած Մարտակերտի շրջանի բնակավայրերի շնացման նպատակին կծառայի այս տարի։ Վաղ առավոտից Շառնասնավորի անվան մշակույթի պալատը մարտաշատ էր, լոռացիները շտապում էին իրենց մասնակցությունը կարևորել հայրենանվեր նախաձեռնության հարցում։ Վաղ առավոտյան հանգանակողներից է նաև մարզի ղեկավարը։ Հայը պետք է մշտապես օգնության ձեռք մեկնի, իսկ հայրենանվեր գործը պետք է համախմբի բոլորին գիտակցումով, թե որքան կարևոր է ամեն մի լուման երկրի զարգացման համար, ասում է մարզպետն Ալբանդյանը։ Լորացիները նախաձեռնությունը համարում են հայրենասիրության կարևոր արժեք։ Կտանք անհրաժեշտությունը մենք ու դրանով բավարարվեցինք, որ մենք կարողացանք մասնակցություն ունենալ։ Դրամահավաքը կրկին փաստեց այն մասին, որ լոռիում լավագույն ավանդույթները պահպանվում են ու գնալով զարգանում։ Լոռացիներն էլ պատրաստ են ձեռք մեկնել հայրենանվեր նախաձեռնությանը յուրաքանչյուրն իր հնարավորության չափով։ Դրամահավաք մարաթոնը շարունակվեց մինչ օրվա վերջ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը մի խելագարի պատմության պրեմիերան Վանաձորում, ֆիլմը մարզկենտրոնում ցուցադրվում է Կարեն Կարապետյանի հովանավորությամբ, մանրամասները տեսանյութում։ Ասացեք խնդրեմ, երբ որոշեցիք Թալիաթ Փաշային սպանել։ Երբ մայրս խնդրեց այդ մասին։ Ձեր մայրը։ Երկու շաբաթ առաջ։ Արդեն երկրորդ օրն է մի խելագարի պատմությունը Վանաձորի ամենատարբեր ոլորտների հազարից ավելի ներկայացուցիչների տանում է լոռի ժամանցի կենտրոն։ Վանաձորում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ մեծ էկրան է բարձրացել ազգությամբ հայ Արամ անունով երիտասարդի մասին պատմող ֆիլմը։ Արամը մարսելի բնակիչ է, Փարիզում նա պայթեցնում է թուրք դեսպանի մեքենան, որին էլ հաջորդում են ֆիլմի անսպասելի զարգացումները։ Մի խելագարի պատմությունը պահանջի և փնտրտուքի երկարամյա ճանապարհ է, որը լիարժեք Քորեն ներկայացնում է հայոց ցեղասպանությունից հետո հայի պահանջատիրությունն ու անցած ուղին։ Արամն իր հայկական ինքնության, գիտակցության ու արդարության ձգտման ճանապարհին անցնում է բոլոր հնարավոր փորձությունները, օրինակ ծառայելով հայ մարդուն, ով պարտավոր է հասնել հայ դատի ճանաչմանը։ Ֆիլմի հերոսը հաջողության հասնելու համար ի սկզբանե ընտրում է սեփական կյանքը մոռացության տալու և այդ կյանքի գնով պայքարի ուղին։ Հետո սակայն հասկանում է, որ այդ ճանապարհին անմեղ մարդիկ են զոհվում։ Հայ դատի ճանաչման համար պետք են նոր ուղիներ և գաղափարներ։ Իրար հաջորդող ողբերգական իրադարձությունները վերստին արթնացնում են հայի պահանջատիրությունն ու ներկայացնում 1.5 միլիոն անմեղ նահատակների սերունդների ողբերգությունները, որոնք թվում էր, թե ավարտվել են 15 թվականի դեպքերով, բայց ոչ, վճռագործության հետևանքները աշխարհով մեկ իրենց մասին մշտապես հիշեցնում են։ Ուրեմն պետք է պայքարը շարունակվի, ոչ թե լացուկոծով, այլ իրոք պայքարի նման լինի, փառքու պատիվ մեր հայ ժողովրդին, որ պայքարը չի դադարեցնում այսքան տարիներ շարունակ, փառքու պատիվ Կարեն Կարապետյանին, շատ շնորհակալ են այս գեղեցիկ գործի համար։ Սա կարևոր բան է, շնորհակալություն Կարեն Կարապետյանին, շնորհակալություն այս ֆիլմի, կրկնում եմ, ցուցադրությունը մեզ համար հնարավորություն ստեղծելով այս ցուցադրությունը, որպեսզի մենք կարողանանք դիտել ֆիլմը,
կտա այն, որ մարդիկ նորից ու նորից կհիշեն, կպարտավորվեն եւ ես չեմ ախնում այդ բառից, այսօր պահանջատեր բառը մի տեսակ չեն ուզում, այլ իհարկե մենք պահանջատեր ենք արդարության, պահանջատեր ենք բոլորից, ամբողջ աշխարհից, դա է տալիս, ի վերջո մեր ժողովուրդը արդարություն է պահանջում, առաջին հերթին, իսկ եթե արդարությունը հաղթանակի, նաև մենք կլինենք նրա տերը, ինչը որ մեզնից խլել է։ Անչափ շնորհակալ եմ հովանավորելու համար, լավ է, որ այսպիսի գեղագիտություն են հովանավորում, լավ է, որ հասանելի են, փորձում են հասանելի դարձնել ավելի լայն մասաներին։ Ֆիլմը, որի ցուցադրությունը հովանավորել է պատգամավորը, հատկապես ասելիք ունի երիտասարդներին, ովքեր հայդատի ճանաչման գործի առաջամարտիկներն են եղել եւ մնում։ Կարապետյանի նպատակն է այս միջոցով եւս հայրենասիրություն սերմանել եւ որ նույնքան կարեւոր է վերստին արտնացնել հայի պահանջատեր ոգին։ Հատուցման արդարացի պահանջը ու հայոց պատմության այս սև էջը մշտապես պետք է լինի հայի արյան մեջ։ Ֆիլմը եւս այդ նպատակին է ծառայում, որում անհատի ողբերգության միջոցով ներկայացվում է ցեղասպանությունը վերապրածների, սերունդների կարոտն ու սերը առհայրենիք եւ անբաժանելի ցավը, որը ստիպում է մշտապես արթուն մնալ։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանի կողմից բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում եւ իրականացվում։ Հատկապես ուզում եմ նշել այն միջոցառումները, որոնք իրականացում են Լոռու մարզում, հատկապես Վանաձոր քաղաքում։ Այսօր մենք ներկայացնում ենք հերթական ծրագիրը, ֆիլմի դիտում, Մի խելագարի պատմություն ֆիլմն է, որը հասարակության մեջ բավականին մեծ հնչեղություն է ստացել, եւ այդ ֆիլմի պրեմիերան տեղի ունենում այս պահին Վանաձոր քաղաքում։ Ճիշտ են անում, որ այսպես ցույց են տալիս, թող ցույց տան, տեսնենք, զգանք, հասկանանք, պահանջենք, չենք մոռացել, չենք էլ մոռանա։ Եթե մենք չտեսնենք գոնե մեր սերունդները, ապագա սերունդները տեսնեն, եւ համոզված են, որ անպայման պետք է տեսնեն, մերը պետք է լինի Արևմտյան Հայաստանը, եղել է, կա ու կլինի։ Միխելագարի պատմությունը 20-րդ դարի 80-ականներին տեղի ունեցած դեպքերի մասին է, ներառված են փաստագրական դրվագներ։ Ռեժիսորը ֆրանսիահայ Ռոբեր Գետիկյանն է։ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ ցուցադրությունները մեկնարկել էին նոյեմբերի 16-ին, կավարտվեն 23-ին։ Հրավիրատոմսերը հատկացվել են մշակութային, երիտասարդական, կրթական եւ այլ հաստատությունների հազարից ավելի ներկայացուցիչների։ Վանաձորում խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովը հերթական նիստն է գումարել, խոսվել է ընթացիկ ծրագրերից, մատնանշվել են անելիքները։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Վանաձորի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի հերթական նիստին հրավիրված էին հանրագրթական դպրոցների դաստիարակչության գծով փոխտնօրենները։ Որակարգում ներառված էր 3 հարց, այդ թվում Հայաստանի Հանրապետության երեխաների պաշտպանության համակարգի բարեփոխումների, երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի, ինչպես նաև պոեզիայի, երգի, պարի, երաժշտության, համակարգային մանկապատանեկան փառատոնի մասին իրազեկում։ Հանդիպումը նպատակ ուներ հայտնաբերել և կանխարգելել դժվարին իրավիճակում հայտնված երեխաների մոտ հակասոցիալական երևույթների առաջացումը։ Թեև այսպիսի ընտանիքների և երեխաների հայտնաբերման մեխանիզմներ դեռևս մշակված չեն, ուստի գործին գծվում են նրանց առավել մոտ կանգնած կառույցները։ Քանի որ դպրոցները անմիջական շփման մեջ են մեր երեխաների հետ, դպրոցահասակ երեխաների հետ, եւ նրանք են, որ առաջինին տեսնում են, թե ինչպիսի խնամքով եւ ինչպիսի ընտանիքներից են գալիս երեխաները, մեզ համար շատ կարեւոր է նրանց տիրապետող ինֆորմացիան, որը որ բնականաբար մեր աշխատանքի որակը բարելավելու բավականին կարեւոր դեր է խաղում։ Եվ կարող են աջակցել ծրագրին, որպեսզի հայտնաբերվեն այնպիսի ընտանիքներ, ովքեր կարող են իրենց հնարավոր ունեցած պայմաններում եւս մեկ ուրիշի երեխա պայել իրենց ընտանիքում կրթել դասերակել եւ պիտանի մարդ որպես ներկայացնել հասարակությանը։ Հայաստանի Հանրապետությունը այսօր երեխաների պաշտպանության համակարգի բարեփոխումների գործընթաց է գնում։ Գործընթացը բավականին երկար ժամանակ արդեն ընթանում է, բայց պետք է ասեմ, որ օրենսդրական առումով երևի թե արդեն ամբողջական է կառուցվածքային, բայց հարաբերությունների առումով դեռևս ամբողջական չէ։ Այսինքն դեռևս հստակեցված չեն իրավական ակտերի առումով խնամակալության հոգաբարձության հանձնաժողովների եւ հանրակրթական դպրոցների հարաբերությունները ինչպես պետք է կառավարվեն։
Ներկաները խոսեցին իրենց դպրոցներում առկա դժվար դասյարակվող, դպրոցից բացակայող, վարքի շեղում կամ այլ խնդիրներ ունեցող աշակերտների խնդիրների մասին։ Համատեղ քննարկեցին լուծման ուղիները։ Օրակարգային հաջորդ հարցը վերաբերում էր մանկատների բեռնաթափման միջոցով երեխաներին ընտանիքներում պահելու և հասարակությանը առողջ հոգեբանությամբ սերունդ տալու պետական քաղաքականությանը, որը մեր մարզում իր դրական 8 պտուղներն արդեն տվել է։ Հեշտ չէ, քանի որ խնամատար ընտանիքի ինստիտուտը չեմ կարողացել, որ երկար տարիների փորձ պատմություն ունի, բայց նոր է, բայց ես կարող եմ նաև հարցանակել բավականին լուրջ հաջողություն, որովհետև հասարակության գիտակցության մեջ դա նոր գաղափար է, որը որ ժամանակ էր պահանջում, որպեսզի ինտեգրվեր, մարդիկ հասկանային դրա կարևորությունը, դերը և բավականին նրբություններ կար, որոնց որ մարդկանց վրա բավականին կասկածներ առաջացնում մարդկանց մոտ։ Եվ այս փորձերից հետո մենք բազմաթիվ ընտանիքների անհատների հետ աշխատանք ենք կատարում, որպեսզի նրանք էլ գիտակցեն հենց խնամատար ընտանիքի կարևորությունը, և ընտանիքներ կան, որ միանգամից արդեն որթեգրելու մասին են խոսում և այլն և այլն, բայց ասեմ, որ դրական տեղաշարժ կա հենց խնամատար ընտանիքի գաղափարի վերաբերյալ։ Սկզբում որթեգրել էին ցանկանում Գորին, բայց որ չստացվեց, տուն բերեցին խնամատարության սկզբունքով։ Ներկաները դիտեցին խնամատար ընտանիքների հաջողված պատմությունների մասին պատմող տեսաֆիլմ։ Նշենք, որ մարզում իրազեկման փուլի ավարտին հաշվարվել են լիարժեք ընտանիք կազմել ցանկացող ծնողները։ Ամբողջ հանրապետությունից ծրագրում ընդգրկվել է 80 երեխա։ Քանի որ ընտանիքներ գնալու են կյանքի դժվարին իրավիճակում գտնվող երեխաներ, ովքեր ունեն տարաբնույթ խնդիրներ, իսկ խնդիրներ ունեցող երեխայի հետ աշխատելը բնականաբար մասնագիտական հմտություններ, կարողություններ է պահանջում, այդ առումով ընտանիքները պետք է վերապատրաստվեն։ Բնականաբար պետք է վերապատրաստվեն նաև այն երեխաները, ովքեր որ նախատեսված է ուղղորդելու խնամատար ընտանիքներ։ Եվ վերջապես պոեզիայի երգի, պարի, երաժշտության համակաղաքային մանկապատանեկան փառատոնի մասին։ 24-րդ փառատոնը կմեկնարկի դեկտեմբեր ամսին, իսկ եզրափակիչ փուլը կանցկացվի 2017-ի հունվարին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում տեղի է ունեցել հանդիպում Հայաստանի ժողովրդական նկարիչ Թաթոսի հետ։ Հյուրերի թվում էր նաև Գոհար Մովսիսյանը։ Կտավը պետք է ծնվի, ինքնին ձեռքը պետք է աշխատի, ինքն իրեն ամեն ինչ պետք է ենթարկվի ներքին մղումին։ Ես նկարելիս աշխատում եմ ինքս ինձ չխանգարել։ Լորեցի արվեստասերների հետ այսօր Ստեփան Զորյանի տուն թանգարանի հյուրասրահում կիսվեց Ստաքումով Շիրակցի նկարիչ Հրանտ Թադևոսյանը, ով արվեստասերների շրջանում հայտնի է որպես Մաեստրո Թաթոս։ 2008 թվականից Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, 2014 թվականից ժողովրդական նկարիչ Հրանտ Թադևոսյանը ավելի քան 3000 կտավի հեղինակ ունեցել է մոտ 30 անհատական ցուցահանդես աշխարի գրեթե բոլոր մայրցամաքներում, գործունեության ընթացքում արժանացել է բազմաթիվ կոչումների և պետական պարգևների։ Հրանտ Թադևոսյանը շատ ուշում է Հայաստան է նկարում, իսկ ես ունեմ, որ նա պարզապես նկարում է հայերեն, այն ոգի, այն հզոր ուժը, իրքը, որ կա հեռակատարներում շատ է անդրջեր հեռային, այլ շատ է հին ու մոտ այսօրվա այսօրիկ, որ գնում է և ընթացքը անդրժական է։ Երբ առաջի շնորհին ավելանում է նաև անչափ մեծ աշխատասիրությունը, ծնվում է իրական արհեստը։ Իսկ այդ արվեստի դժվարին ճանապարհն անցնելու համար իմ կարծիքով միակ ուղեկիցը պետք է լինի սերը։ Հրանտ Թադևոսյանին սիրում են բոլորը, հարգում են բոլորը, ինքն էլ սիրում է իր շրջապատը և իր շրջապատող գեղեցկությունը բոլոր ժամանակների համար և արարում է իմ կարծիքով բոլոր ժամանակների համար։ Ես չգիտեմ, իր որ մեկին հաջողվել է այսքան գեղեցիկ ծաղիկներ նկարել, և դրանցից որն էր նայում ես, ազգում ես, որ սա դրել մի ուրիշ ծերք է, մի ուրիշ հրաշք է, մի ուրիշ մտերմություն է, մի ուրիշ լույս է։
Մի կտավի պատմություն վարպետության դասի ընթացքում բոլոր ներկաները ծանոթացան նկարչի խորհրդավոր մուտք կտավի ստեղծման պատմությանը։ Նկարը հասկանալ պետք չէ, նկարը զգալ է պետք, համոզված է արվեստագետը։ Հրանտ Թադևոսյանի կերտած կտավներում առկա են ոչ միայն հայկական բնաշխարհին բնորոշ վարգույները, այլև երանգներ, որ հենց արվեստագետն է վրցնել, սեփական աչքով ընկալածը դարձնելով հանրության սեփականությունը, ինչպես օրինակ Թաթոսի կապույտը, որ միայն իր բնանկարներում կարելի է տեսնել։ Թադևոսյանի կտավների գունագեղությունը թերևս գալիս է իր բնակավայրի գորշ ու անշուք պատկերին կենդանություն տալու լույսով ողողելու ցանկությունից։ «Մարդ պետք է մի քիչ բնապաշտ լինի», ասում է արվեստագետը, «քանզի բնության մեջ ոչինչ պատահական չի լինում»։ Երբ որ ոքի հարազատ մարդ ու հետ էս դուրս գալիս բնություն աշխատելու, ամեն ինչը տերվում է, անկախ ամեն ինչից, երբ դրամատրություն ունես, մի անգամից բնությունը քեզ գրկում է, այսպես շատ ամուր, ու թույլ է տալիս քո միջոցով վերարտադրվել քո պրիզմայով անցկացնելու իրեն ինչ-որ հատված, և կտավ ես դարձնում, նկար ես դարձնում, որը ուրիշ մարդիկ են նայում են, ասում են, դա է նմանանկարա, և մեջը կայ զգացողությունը։ Արվեստագետի հետ մտերմիկ և անկեղծ երկխոսությունից ներկաները հեռացան դրական տպավորություններով, իսկ թանգարանի տնորեն Լենա Անթարանյանը պատվավոր հյուրին նվիրեց իր հեղինակած վերջին ժպիտը բանաստեղծությունների ժողովածուն։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Աշխարհահռչակ պարուհի Իրմա Կարդանոն կրկին Վանաձորում է, վարպետության դասերի մասին ռեպորտաժը Վաչե Մատինյանից։ Մեկ տարի հետո Վանաձորում կրկին պարի վարպետության դասեր Հռոմի պարի ազգային ակադեմիայի անդամ Նեապոլիի վիր պարի թատրոնի գեղարվեստական ղեկավար Իրմա Կարդանոյի կողմից։ Նոյեմբերի 14-ից արտիստ մշակութային կենտրոնի կողմից կազմակերպվել է վարպետության դասընթաց, որին մասնակցեցին մոտ 7 տասնյակ պարողներ և ուսանողներ։ Նպատակը Հայաստանի պարուսույցներին համախմբել, դասավանդել և բացահայտել նոր անհատականություններ։ Մենք առաջնորդվելով մեր մշակութային կենտրոնի կարգախոսով, իսկ այն է բացահայտել նոր մշակութային, այսպես ասած, վառ անհատականություններ, որոշեցինք այս տարի ևս կազմակերպել և ի դեպ ունեցանք շատ հետաքրքիր բացահայտումներ, ինչպես Վանաձորում, այնպես էլ Երևանի ուսանողների հետ աշխատելու ընթացքում։ Դասընթացը տևեց 1 շաբաթ, որի ընթացքում ուսանողները սովորեցին ժամանակակից պարարվեստի նոր մոտեցումներ։ Իրմա Կարդանոն Հայաստանում լինելու համար շատ ուրախ է առաջին հերթին, որ շատ է սիրում Հայաստանն ու հայ ժողովրդին, իսկ հետո արդեն որպես ուսուցիչ ուրախ է աշխատել հայ պարողների հետ։ Ժամանակակից պարել սովորելու պատրաստակամությունը գերել է Իրմա Կարդանոյին։ Now in this week I just focused on Այս տարի ունեմ նոր ուսանողներ, ում հետ մեկ շաբաթ աշխատեցի պարի բեմականացման վրա։ Ինձ հաճույք է պատճառում նրանց պարելու իմ տեխնիկան սովորեցնելը։ Պարովեստի դասընթացները կազմակերպելու համար Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից Իրմա Կարդանոն և Մանվել Ալևորյանը արժանացան շնորհակալագրերի, իսկ արտիստ մշակութային կենտրոնի կողմից շնորհակալագրերի արժանացան Վանաձորի քաղաքապետ Մամիկ Օնասանյանը, Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետ Կորբաջյանը, Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի տնօրենությունը և այլ կառույցներ դասընթացների կազմակերպմանը աջակցելու համար։ Արտիստ մշակութային կենտրոնի կողմից նմանատիպ ակնկալները չեն ավարտվում։ Կենտրոնի տնօրենի խոսքով 2017-ի ամռանը Վանաձորում սպասում է իսկական պարային տոնախմբություն։ Աշխարհի 6 պետության լավագույն պարուսույցները մարզ կենտրոնում կդասավանդեն տարբեր ոճերի պարեր։ Վաչե Մատինյան, Ալեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել 9:11-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է Անի Հարությունյանը։
Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ես ձեզ հաճելի հանգստյան կիրակի եմ մաղթում, ցտեսություն։